Ավարտեցի մեր բերումը դատավճիռից։ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ կայացված եւ այժմ ուժի մեջ գտնվող դատավճիռ։ Նշված դատավճիռը բողոքարկել է վերաքննիչ քրեական դատարան, այնուհետեւ վճռապետ դատարան, սակայն տրվել է ուժի մեջ։ Պարոն Նիկոլ Փաշինյանը վերը նշված քրեական գործի ընթացքում դիրքորոշումի արտահայտել եւ ցուցմունքներ է տվել, որոնց ու փորձել է ժխտել այն հանգամանքները, որոնք հետագայում հաստատվել են օրինական ուժի մեջ մտած դատավճիռով։ Նա մասնավորապես հայտնել է, որ փետրվարի 21-ին Երևանի ազատության հրապարակում սկսվել են ոչ թե զանգվածային հրապարակային միջոցառում, որի կարգ կազմակերպիչը հանդիսացել է ինքը և որը ինքնաբուխ կերպով վերաճել է զանգվածային հրապարակային միջոցառումը։ Ըստ պարոն Փաշինյանի այդ օրվանից մեկնարկած շուրջօրյա հանրահավաքները ունեցել են խաղաղ բնույթ, դրանց ընթացքում զենք զինամթերք վնասված պատճառելու համար պատրաստված գործիքներ այդտեղ չեն դերվել, իսկ հետագայում այդտեղից հայտնաբերված մահակները, վնասված պատճառելու համար հարմարեցված ատրճանակները, զենքերը, զինամթերքները և այդ բնույթի այլ առարկաները բերվել են սադրիչների կողմից հանրահավաքների մասնակիցներին և ընդդիմությանը դրանք չեն պատկանում։ Ըստ պարոն Փաշինյանի պնդման, մարտի 1-ին ազատության հրապարակի վրա հնարավոր հարձակման մասին ընդդիմության լիդերները, ինչպես նաև ինքը, նախապես չեն իմացել, ընդհանրապես այդ օրվա իր բոլոր գործողությունները, այդ թվում նաև հանրահավաքի վայրի մուտքերը ավտոբուսներով արգելափակելը, որի ընթացքում ինքը հատուկ խնդրել է, որպեսզի բարեկարգ ծառայող մեքենաները չվնասեն, մարդկանց կյանքը, անվտանգությունը և իրավունքները պաշտպանելու անհրաժեշտությամբ են դրված եղել։ Պարոն Փաշինյանը նաև հայտնել է, որ ինքը հերքել է երեխայի զոհված լինելու մասին լուրերը, ընդդիմության բոլոր ներկայացուցիչները աշխատել են մարդկանց հնարավորինս հետ քաշել դեպի բուն հանրահավաքի վայր, իսկ երբ տեղի ունեցել բախումները ցուցարարների և ոստիկանների միջև, ինքը ըստ իր հայտարարության փորձել է կազմակերպել ցուցարարների ինքնապաշտպանությունը։ Ընդհանրապես այդ իրադարձությունների ընթացքում ոստիկանների կողմից կիրառված հարկադրանքի միջոցները ըստ պարոն Փաշինյան եղել են անօրինական, իսկ զանգվածային հրապարակային միջոցառման մասնակիցների գործողությունները կատարվել են անհրաժեշտ պաշտպանության վիճակում։ Պարոն Փաշինյանի պնդմամբ բարի կադրները կառուցելուց բացի այդ օրը ցուցարարների որևէ այլ գործողություն կազմակերպված կամ պլանավորված չի եղել, այդ օրը տեղի ունեցած թալանը կազմակերպվել է մերձ իշխանական ուժերի կողմից, ըստ պարոն Փաշինյանի, քաղաքացիների շրջանում եղել են քաղաքացիական հագուստով ոստիկաններ, նա նաև հայտարարել է, որ մարտի 1-ի լույս 2-ի գիշերը ժամը 3-ի սահմաններում ցույցը դադարել է, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը ցուցարարներին կոչ է արել ցրվել։ Հայտնել է նաև, որ մարտի 1-ի իրադարձությունների իրական պատկերը բացահայտված չէ։ Սա պարոն Փաշինյանի դիրքորոշումն էր։ Թեև 01/03/2008 թվականի իրադարձությունների վերաբերյալ պարոն Փաշինյանի վերա նշված պնդումները հերքվել են դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով, սակայն նա մշտապես շարունակել է պնդել այդ իրադարձությունների վերաբերյալ իր տեսակետը, որտեղ բավականին մեծ քանակի մեջբերումներ կան, կարելի է անսահմանափակել։ Իր տեսակետներն է պնդել, որը ներկայում համընկնում է պարոն Քոչարյանին առաջադրված մեղադրանքի մի շարք դրույթների հետ։ Ավելին, դառնալով վարչապետ, պարոն Փաշինյանը հայտարարել է, որ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի բացահայտումը իր համար առաջնահերթություն է, էլի հղումը կա։ Շարունակել է իր տեսակետը արտահայտել սույն քրեական գործի վերաբերյալ վարչապետ դառնալուց հետո։ Եվ այդ տեսակետը պարոն Քոչարյանի հանդեպ ակնհայտ մեղադրական բնույթի։ 27/07/2018 թվականին նախքան առաջին նացյալի դատարանի կողմից պարոն Քոչարյանի և պարոն Խաչատուրովի խախտման միջոցների վերաբերյալ որոշումները կայացնելը ՀՀ ԱԱՑ տնօրենի և ՀԿՑՊ-ի միջև տեղի ունեցել հեռախոսային խոսակցություն, որից ուղղակիորեն հետևում է, որ ԱԱՑ տնօրենի կողմից դատավոր Վաչե Մարկարյանի նկատմամբ կիրառվել է ճնշում, որպեսզի վերջինս կալանավորի պարոն Քոչարյանը, հղումը էստեղ։ Սույն միջնորդության, այդ հիմա ներկայացվող միջնորդության տեսանկյունից կարևոր է,
որ նույն օրը պարոն Քոչարյանի եւ մյուսների վերաբերյալ քրեական գործը հերրախոսով քննարկվել է նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի ԱԱՀ տնօրենի եւ ՀԿՑ պետի միջեւ։ Էլի հղումուկ է։ Այդ խոսակցությունից պարզորոշ երևում է, որ դատավոր Մարգարյանը իր գործողությունները համաձայնեցրել է ԱԱՀ տնօրենի հետ։ Վերջինս էլ այդ մասին պարբերաբար զեկուցել է վարչապետ Փաշինյանը։ Հայաստանի Հանրության վերաքննիչ քրեական դատարանի 13/08/2018 թվականի որոշմամբ ազատ արձակեց պարոն Քոչարյանին, հիմք ընդունելով նրա անձեռնմխելիությունը։ Դրանից 4 օր անց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը 18/08/2018 թվականի հանրահավաքին կոչ արեց դատավորներին խելքները գլուխները հավաքել, ատելություն առաջացնող և ժողովրդի դատավորների դեմ տրամադրող ելույթ ունեցավ, էլի հղումը կա, որից պարզորոշ երևում է, որ դրա հասցեատերը դատավոր Ազարյանն էր, ում որոշմամբ պարոն Քոչարյանը ազատ էր արձակ։ Հետագայում 07/12/18 թվականին դատավոր Ազարյանը զանգվածային լրատվության միջոցներին հայտնել է, որ պարոն Քոչարյանի գործի հետ կապված դատական համակարգի նկատմամբ բիրտ ճնշումներ են եղել, էլի պարոն Ազարյանի այս դեպքում հարցազրույցը հղումը կա, կցված է նաև հարցազրույցի տեքստը։ 11/09/2018 թվականին և 15/05/2018 թվականին պարոն Նիկոլ Փաշինյանը ևս երկու հրապարակային ելույթ է ունեցել, որոնց ժամանակ ատելություն առաջացնող խոսքեր է ասել ինչպես պարոն Քոչարյանի, այնպես էլ նրա օգտին որոշումներ կայացնող դատավորների հասցեին, սպառնացել նրանց, ինչպես նաև աներկբա պնդել, որ պարոն Քոչարյանը չի օգտվում անձեռնմխելիությունից։ Հղումները նորից կցածվում։ 15/09/2018 թվականին պարոն Փաշինյանը Ֆրանսիա կատարած իր այցի ընթացքում կրկին անդրադարձել է Սույդի, անպայման պետք է հաշվի առնել 622-026-08 քրեական գործին, քանի ժամանակ պարոն Փաշինյանը նեղադրվում էր հենց այդ քրեական գործով, որով պարոն Փաշինյանն էլ մեղավոր ճանաչում էր դատը, ասելով մեջբերեմ պարոն Փաշինյանի մտքերը, կամ թեկուզ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու մեկնաբանությունը, ասում է անձեռնմխելի, ինչ է նշանակում անձեռնմխելի, այսինքն կարելի է մարդկանց սպանությունը կազմակերպել և ասել ես անձեռնմխելի եմ, այդ որտեղ է այդպես գրված։ Մեջբերում ավարտեցի, հղումը կա և նաև ձեր մոտ տեքստը կա առանձին։ 2018 թվականի դեկտեմբերի 4-ին պարոն Փաշինյանը կրկին հրապարակայնորեն սպառմացել և վիրավորել է այն դատավորներին, ովքեր որոշումներ կկայացնեն նախկին իշխանությունների օգտին, հղումը կա։ 2019-ի մայիսի 18-ին Երևան քաղաքի առաջին ասիան ընդհանրության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի որոշմամբ պարոն Քոչարյանի խափանման միջոցը փոխվեց և նա ազատ արձակվեց, դժգոհ մնալով այդ որոշումից։ 19/09/2019 թվականին պարոն Փաշինյանը համացանցով դիմեց ողջ ժողովրդին, կոչ անելով 20/09/2019 թվականին վաղ առավոտից արգելափակել Հայաստանի բոլոր դատարանները և թույլ չտալ որևէ մեկի մուտքը դատարաններ։ Հետևելով այդ կոչին 20/09/2019 թվականի ժամը 8:30-ին Նիկոլ Փաշինյանի աջակիցները արգելափակեցին Հայաստանի բոլոր դատարանների մուտքերը։ Նրանց մեջ առավել ակտիվ են եղել ազգային ժողովում մեծամասնություն կազմող Իմքայլ խմբակցության պատգամավորները, ովքեր գրեթե ողջ կազմով մասնակցել են այդ գործողությանը, ինչի վերաբերյալ գրառումներ և լուսանկարներ են տեղադրել համացանցում։ Մեջբերումները կա, լուսանկարները ձեզ նաև թղթային տեսքով և իրենց կոչերը ներկայացված են։ Ակցիայի մասնակիցների մոտ հայտնվել է դատավոր Գրիգորյանի տան հասցեն և հեռախոսահամարը, որի թղթային տարբերակը տարածվել է ժողովրդի մեջ ու տեղադրվել համացանցում, էլի հղումը կա։ Ազգային ժողովում 70% կազմող Իմքայլ խմբակցության պատգամավորներից մի քանիսը հայտարարել են, որ այդ գործողությունը կապված է պարոն Քոչարյանի գործի հետ, ուղիղ ասում, դա այդ հղումներն էլ կա։ Սահմանադրական դատարանի 21/06/19 թվականի ՍԴ-ով 60/61 և 08/08/19 թվականի ՍԴ-ով նրանք բոլորը ՍԴ-ՀՎ 60, ՍԴ-ՀՎ 61 և ՍԴ-ՀՎ 72 որոշումներով քննության է ընդունել Երևան քաղաքի առաջնացյան ընդհանրության դատարանի, ինչպես նաև պարոն Քոչարյանի դիմումները, իսկ 18-ը
07-19 թվականի ՍԴԱՎ-ի 81-82 որոշումներով կասեցրել է այդ գործերի վարույթը խորհրդատվական կարգից ստանալու համար դիմել մարտիրամների եվրոպական դատարան եւ Վենետիկի հանձնաժողով։ Այդ որոշումներից հետո պարոն Նիկոլ Փաշինյանը եւ նրա քաղաքական թիմը աննախադեպ ճնշումների ենթարկվեցին սահմանադրական դատարանը։ Եվ այդ դատարանի նախագահ Հրանտ Թովմասյանը, վարչապետ Փաշինյանը 17-07-19 թվականին հարցազրույց տվեց, որում ամենակոպիտ կերպով վիրավորեց ՍԴ-ի նախագահը։ 16-09-19 թվականին ԱԺ-ի նախագահ հրապարակայնորեն կասկածի տակ դրեց պարոն Քոչարյանի դիմումի իմ վրա սահմանադրական դատարանի կողմից 04-09-19 թվականին կայացած ՍԴ-ի 14-76 որոշումը, ինչու՞ եք ապահովում միջոցի հետ կապված։ Նշելով, որ այդ որոշումը կայացված է եղել ընդհանրակարգային խախտումներով եւ ըստ էության սխալ է։ Մենք բերում ենք հղումը։ Դրանից հետո ԱԺ նախագահը անդրադարձել է նաեւ ՍԴ-ի 18-07-19 թվականի ՍԴԱՎ-ի 81 եւ ՍԴԱՎ-ի 82 որոշումներին եւ կասկածի տակ է դրել նաեւ դրանց օրինականությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր 16-09-2019 թվականի ասուլիսի ժամանակ ողջունել է ԱԺ-ի նախագահի դերնշված հայտարարությունը եւ նշել է, որ իր համար ակնհայտ է դարձել, որ սահմանադրական դատարանը կայացրել է ապօրինի որոշում, մեղադրել է այդ դատավորների կոռուպցիայի մեջ, հղումը կա։ Նույն օրը 16-09-19 թվականին Իմ քայլը խմբակցությունը որոշել է սկսել գործընթաց ՍԴ-ի նախագահի լիազորությունը դադարեցնելու վերաբերյալ։ Խմբակցության պատգամավոր Աղազարյանը, լրագրողներին հայտնել է, որ եթե Հրանտ Թովմասյանը չդիմեր Վենետիկի հանձնաժողով, ապա գուցե այդ գործընթացը իրենք չսկսեին, եւ հստակեցրել է, որ խոսքը պարոն Քոչարյանի գործով սահմանադրական դատարանի կողմից Վենետիկի հանձնաժողով ուղարկված դիմումի մասին է։ Սրա հղումն է այս հարցազրույցը։ Համփոփենք, վերնշված իրադարձությունները աներկբա վկայում են այն մասին, որ պարոն Նիկոլ Փաշինյանը ցույց գործի հետ կապված ուղղակի եւ անթակույց շահագրգռվածություն է դրսեւորվում։ Նա ոչ միայն չի թաքցնում այս գործի վերաբերյալ իր տեսակետը, որը ակնհայտորեն մեղադրական այս գործը, այլ նաեւ օգտագործում է իր ազդեցությունը ցույց գործով իր այդ պատկերացումներին համապատասխանող ելքը ապահովելու համար։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն 622-026-020 քրեական գործով դերյուր է դատավարական կողմը, այլ նաև իր հայտարարություններով, գործողություններով, դեռևս նախաքննության փուլից միջամտելով ցույց գործի ընթացքին, իրեն դրել է ցույց գործով կողմի փաստացի կարգավիճակի մեջ։ Նման պայմաններում այն հանգամանքը, որ գլխավոր դատախազ ցույց գործով մեղադրող Արթուր Դավթյանը պարոն Նիկոլ Փաշինյանի նկատմամբ դրսևորում է, ենթակային բնորոշ վարքագից, բացառում է ցույց գործով պարոն Դավթյանի որպես մեղադրողի մասնակցությունը։ Հրեական դատավարության օրենսգրքի 91 հոդվածը դատախազին բացարկելը հղում է անում նույն օրենսգրքի 90 հոդվածին, որն էլ իր հերթին հղում է անում Հայաստանի Հանրության դատական օրենսգրի սահմանադրական օրենքին։ Ըստ այդմ, դատական օրենսգրի սահմանադրական օրենքի 71 հոդվածի 2-րդ մասի առաջին կետի դրույթներից ելնելով, դատախազը ենթակա է բացարկման, եթե նա կանխակալ վերաբերմունք ունի որպես կողմ հանդես եկող անձի, նրա ներկայացուցչի, փաստաբանի, դատավարության այլ մասնակիցների նկատմամբ։ Այս դեպքում հաշվի առնելով ՀՀ վարչապետի վերաբերմունքը ցույց գործին եւ վերջինիս նկատմամբ պարոն Դավթյանի կախյալ վերաբերմունքը, անկողմնակալ դիտորդի տեսանկյունից պարոն Դավթյանը ունի կանխակալ վերաբերմունք պաշտպանական կողմի հանդեպ, ինչը բացառում է նրա մասնակցությունը ցույց գործով որպես մեղադրող։ Ելնելով վերաշարադրվածից եւ ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքի 73-րդ հոդվածի առաջին մասի 8-րդ կետով, ես բացարձակ եմ հայտնում ցույց գործով մեղադրող Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին եւ միջնորդում եմ հեռացնել նրան ցույց գործով վարույթից։ Գիծ ներկայացված են 39 թերթ նյութեր, որոնց մասին բացարձակի մեջ ասվել է, դրան գումարած են նյութերը, որը հնարավոր չէ թղթային ստեղծել, դրանք հղումները պարունակում են նաև այս միջնորդության մեջ։